Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։2014 թվականի հոկտեմբերի 6-ին եթեր հեռարձակվեց Ռաֆայելի Մարգարտե Երազը վերտառությամբ թողարկումը։ Այդ տակ, այ հագը ստացեք։ Անքի հոգեգան։ Հանգիստ, ոչխարի մեկ։ Այսօր Մարգարիտան Ռաֆայելից հեռու արդեն իր 3 երեխաների հետ ապրում է հայրական տանը Արարատի մարզի Մասիս քաղաքում։ Ուզում են ինձ իմ հայրական տանից հանեն, բայց ես տեղ չունեմ գնալու, տուն չունեմ։ Իմ երեխեքի հետ ես ուր գնամ։ Տարիների ընթացքում 34-ամյա Մարգարիտայի խնդիրները փոխվեցին, այսօր նրա պայքարը ոչ թե նախկին ամուսնու, այլ սեփական մոր դեմ է։ Մամաս ինձ ծեծում է, ձեռքով է, դանակ է քաշում, փոքր երեխուն էլի հրում է։ Ինչու մորու աղջկա ջուրը նույն արվով չի հոսում։ Ինչու են փոխադարձ վիրավորակները եւ շարունակական հնջող մեղադրանքները դարձել այս ընտանիքի անբաժան մասը, կպարզի երկրի TV1 Talk Show-ում։ Մարգարտի Երազը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Որ բերեցի տուն այդ ժամանակ ինքը ասեց իմ մորս սիրածնա, ձի բռնաբարելա Ջերմուկում։ Այդ վաղտը ես եղել եմ 13 տարեկան։ Ես քեզի անպայման անպայման ասեց, անց եմ անել Ռաֆո դուրորից գաղութ։ Մերսել, որտեւ որ վատառող չա, մերսել եթե գվան հողի տակ։ Այդ տղան ուզեցել է բալկոնով ներս մտնի։ Ինքն է վերագրում, բանը գիտես ինչ կա։ Ասում է, այս վալերը որ եկել է, քո հետևից եկե բալկոնով, որ եկե, որ քո ծոցը մտի, յանի մի ծոցը մտի, իր ծոցը չէ։ Բայց ցենտ ասում, բալա, բալա, բալա։ Էդ ասեց Ռաֆո է իմ հետ, բայց ես ձեմ ես դուալին բալենես, ինքը բահա ծնկով խփելա գլխիս, ստորացրելա ու պարկելա լիրայ կողքը։ Ես էլ իրանց կողքը ծեծված ժարտված ամոթի ինչ ամբողջ մասին ծվրեստի տաղումա կարմիր խնձոր կոնյակ եմ տարե հողար իմ գլխին ավկաշ հարպեցող ամբողջ ոստիկանությունը գիտի որ ինքը հարպեցողության բազա ձերքը տիմրեն չտնգեր ամոթ լպիրս հրեշ ինչպես էլա ջարդելա ամբողջ ջանս ցավացելա հա դրա համար իրա բերանի համար ես տապորել եմ սմարա հա ես չեմ ցանկացա իր հետ անկողին կիսեմ ստիպողաբար արա ասա որ ասում ես խմող եմ ալկաշ եմ դե ասա բան ես հայաստանի 50% տղամարդկանց կնանիկ պետք է բորրի կլինեն էլի դե ասա այդ տակ այ հագը ստացեք անքի հոգեգան հանգիստ ոչխարի մեկ 2014-ին էր այս դեպքը հիշեցնում եմ այսօր ձեր կոնֆլիկտը մայրիկի հետ է ով այդ օրը ձեզ կողքին էր Գրիգորն է այդ ոչ հյուրի կարգավիճակից օգտվել Հասկացա հիմա ես արդեն եմ մայրիկը ձեզ ոչ հյուրի կարգավիճակից օգտվելը ո՞նն է ձեզ բռնաբարել Այսինքն ձեր կամքին հակառակ Դե ես չեմ ցանկացել ունեն, չեմ ցանկացա իր հետ լինեմ, որովհետև ես ասել եմ դու ինձանից փոքր ես, մեր տարիքը։ Մարգարիտա ջան, տեսեք, չեմ ցանկացել եւ եթե չեք ցանկացել, դա նշանակում է ձեզ բռնի են տիրացել։ Դուք համաձայն չեք եղել։ Է, ընկերությանը համաձայն եղել եմ, բայց ամեն դեպքում չեմ ցանկացել։ Մարգարիտա, միաթ լսեք, խնդրում եմ։ Դուք հենց նոր ինձ ասացիք, որ ձեր մեջ 3 ամիս եղելա հարաբերություններ։ Ճիշտ է։ 3 ամիս շարունակ ինքը ձեզ ծեծելով է տիրացել։ Ոչ։ Բայց ի՞նչ ժամանակ չի ցանկացել։ Խոսքը կոնկրետացնեմ, սեռական հարաբերությունների մասին է, ոչ թե շփվելու բարև ձեզ տեսություն, այլ խոսքը մասնագետը հարցնում է 3 ամիս շարունակ սեռական հարաբերությունների մեջ եք եղել։ Դե ամեն գալուց։ Ամեն գալուց։ Ձեր ցանկությամբ։ Դե բնական է առանցանք ինքը ըստ երևույթին ուզում ասի երեխան չեմ ուզեցել ունենամ հա սեռական կապ է եղել ասի լավ եկեք ենթադրություններով չսպաղվենք դուք համաձայնել եք ոնց հասկանում ենք նրա ամեն այցին ու համատեղ սեռական կյանք եք ունեցել որի արդյունքում հղիացել եք այո նա որպես հայր երեխային ճանաչել է իր օժանդակությունը ցույց տվել է այդ երեխային իհարկե որ ոչ Ինչով է պայմանավորված իհարկե ոչը Ինքը եկել այն նպատակով որ հերախոսը մամայիս անունով վերցրել մամաս իր անունով հերախոսը վերցրել տվելա իրան ինքը այդ հերախոսը վերցնելուց հետո թողել գնացելա
ինք չորքեն բիճա, ինքը հղիա, ես դրամար եմ խոսում, որ իմ տան մեջ երեխամի բեր, ենի սաղի հետ են էթմա, սաղի հետ, ինքը որպես անպարոյական էթմա, նրան փող չեն տալում, նա անվճարան այթմ, անվճարան, ինքը հիմա հղիա, ես երեկ դարժը իրան ասել եմ, ես թե Ընձի ասմա ասմ են Մարգարիտ դու դրա հետ գնց մեզ հատում եք ես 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 բաները վազբաղում եմ ես ալա երեք էլի դեսիք ես հարավը ութից մինչև իմ աստել ու չորսն ենգի ես նոր ես ետ իրա անբարոյականության համար ես տնից դուրս եմ ասեմ դու ինքը տնից դուրս կա ես նոր գիտեմ չեմ թողում իմ վազքի մեքենայով իմ սպիտակեղեներով չեմ ուզում ետ մա հենց երեք երաս իրա սիրողի է դեկին է, ես ատ ենձ աշխարի վերջի բարերն ասա թողեց կնեց։ Համոթ եմ անում, որ իմ ժարանգը ես համ բիճապերում, լեկրում բիճան, ստուտ մի էր կանի ամիս առաջ էր, երկու ատան է ձիբլի աշիկ շպատես։ Եվ ոնց կմեկնաբանեք։ Որ ես չորորդ երեխան մնացել եի, ես իրա ասեցի մամա, ես չեմ հիվանդանում, ինձի ես Փարոսի անդամ եմ, ուզում եմ ինձ տեղեկանք վերցնենք, ասեց կգնեմ, ես կվերցնեմ, կբերեմ թուղթը կտամ քեզ, դու կգնաս ինչ-որ պետնա կանես։ Այսինքն հարեստական վիրժում պիտի անեիք։ Ոչ, 8 շաբաթական էր այդ Կապչունի քանի շաբաթական էր, դա կոչվում է հարեստական վիրժում։ Այդ երեխայի հայրը ով է եղել։ Ես հիմա նույնիսկ ինձ վատ եմ զգում նման հարցեր եմ ձեզ տալիս, այսինքն տպավորություն է, որ ձեր տղամարդկանց եմ հաշվում, բայց ինձ համար կարևոր է այստեղ հասկանալու ձեր մայրը նման սարսափելի բառապաշար օգտագործում էր, որ իդեպ դուք էիք օգտագործել նրա հասցեին, տեղին թե անտեղին։ Ինքը հարցիս պատասխանեք, խնդրում եմ։ Ինքը ամեն օր էլ գալիս է այդ ով է ձեր երեխայի հայրը, ում որ սպանել եք, այսպես ասեմ։ Պատահական մնացել եմ։ Պատահական տղամարդն էլ էր պատահական, թե ինչ-որ մեկներ, որ հետ պարբերաբար հանդիպում էիք։ Չեմ իմացել, մնացել եմ, ինձ գիտակորեք ինձ ես տղավրշատ։ Կինը երևի թե ունի սեռական կյանքով ապրելու իրավունք, ճիշտ է, որև է մեկը չի կարող ասել իրավունք ունես կամ չունես։ Նրանն է, թե քանի տղամարդու հետ է ապրում, քանի տղամարդու հետ է կարողանում իր կյանքը դասավորել։ Ձեր մայրիկից լսեցի երկու մեղադրանք, որ դուք երկու երեխայի եք, ինչպես նա ասեց, աղբարկ գնետել։ Ոչ, մի հատ։ Մեկին եք աղբարկ գնետել։ Այո։ Աղբարկ գնեք նետել։ Ոչ, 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 ես հեռացրել եմ։ 8 շաբաթական ա եղել այդ։ Որտեղ եք հեռացրել, բժշկի մոտ եք գնացել, թե ինքները ձեզ համար որոշել եք ու արել եք։ Ես թուղթ վերցրել եմ, տեղեկանք վերցրել եմ, որ Փարոսի անդամ եմ, գնացել եմ, հեռացրել եմ 8 շաբաթական։ Փարոսի անդամ լինել ինչ կապ ունի։ Այսինքն դուք ունեք երկու երեխա, որոնց մոտ տարբեր տղամարդիկ են գալի, ասենք պատասխանատվություն, ասենք դուք որպես հասուն 30-նացկին։ Ոչ, իհարկե որ ոչ, ես իմ երեխաների մոտ նման քայլեր չեմ անում, որովհետև ես գիտեմ, ես իմ երեխայի։ Բա որտեղ, Մարգարիտա ջան, գիշերը մենակ եք թողում, քանի որ մայրիկը ձեր տանը չի, գիշերը, բա ո՞նց եք անում, ուղղակի, ասում եք աշխատում եմ։ Դրա հետ միաժամանակ ես աշխատում նոր։ Հարցերին պատասխան եք, խնդրում եմ, իրականում շատ կարևոր հարց է բարձրացնում։ Գրիգորը ասում եք, որ գալիս էր մայրիկի տուն, ամեն անգամ գալիս էր, դուք հարաբերվում էիք, գնում էր։ Երեխաները ուր էին այդ ժամանակ։ Մարգարիտա, ձեզ գիտեք ինչն է խանգարում, տպավորություն է, որ դուք ուզում եք հիմա հասկանալով հարցերի հաջորդականությունը, արագ մի բան հնարեք, որպեսզի պատասխանեք, դա ավելի է վատացնում ձեր վիճակը։ Հնարելու ոչինչ չկա, ես ինչ ասեմ։ Որտեղ են երեխաները, հարցին պատասխանեք։ Տանը քնած են եղել։ Միանշանակ էստեղ կահղություն, և ես թույլտվություն վերցրեցի Մարգարիտայից, որ մենք դա բարձրաձայնենք, հղիությունը մեծ է, որովհետև մոտ 26-27 շաբաթական, եթե ոչ ավելի մեծ, քանի որ ինքը հստակ վերջի դաշտանը չի հիշում ու ինքը մինչ օրս հաշվառման կանգնած չի, որ ինձ շատ մտահոգեց, այսինքն… Մարգարիտա, դուք տեղյակ եք, որ դուք հղի եք։ Այո, տեղյակ եմ, միանշանակ։ Ինքը 8 ամիս մարդ արավ, բանոյի,
գուղարի կենց, երկու անգամ եկել են կիսաբաց, դրանք էլ են եկել, ընդրան առավ, բջի փողը 500 000 տարավ ընդրանց կերցրես, խմցրես, լպոկ եկավ նսավ իմ տուն, իմ տանեղ աշխիլածը ավիր եմ ուչ արդում, որև է դեղ տպում, ինչ արդում, ին հար չին տալը, մերը խեքին գծերին, գիշերոթիկ ես չէ ուզումի, մերը խեք մնային գիշերոթիկ, թող դրան մայրական իրավունքի ձերկեն, դա իրավունք ունի մայրական իրավունքի ձերկենի, այդ երեխեքին թոտան ընձի, թղթով, թամասայով, բժշկական կամիսայով, դու այդ երկու երեխին եսին ես պահեմ, ես տարիքից, որ այս հենց ամբողջ ռայոնում մեկ, ամբողջ հանրապետությունում ասելիք երեխա է, երրորդ է թող առնի սկրին, երրորդը քաշա իմ դնից հետա, երրորդը ես ինչ մանամու միցա որ պահեմ. Եթե այստեղ Մարգարիտը ինչ-ինչ հանգամանքներից ելնելով կամ դրանցով պայմանավորված չի կարողանում կամ չի կատարում ծնողական պարտականությունները, նրան պիտի ոչ թե հարցնեն երեխաներին որոշակի հաստատություն տեղափոխել թե ոչ, այլ դա պիտի աներ, հիմա կտեսնենք արձագանքը ինչպիսին կլինի և արդյոք կլինի թե ոչ եթերից հետո։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։